Բարի լույս ուրեմն, բարի լույս հարգելի հեռուստատեսի դողներ։ Բարի լույս Դավիթ։ Ասացիր ճամբրուկս հավաքեմ, հեռու են գնալու։ Մեզ սպասում է M4, M10, այնուհետև M11 մայրուղիներ։ Այո, այնուհետև հյուսիս հարավ մայրուղին։ Եվ կհասնենք Գուշակիրուր։ Պարսկաստան։ Ոչ, դա հակառակ ուղությամբ է սուրա։ Այո, Ստեփանակերտ կհասնենք։ Օ, ավելի լավ։ Մեզ Ստեփանակերտում այսօր սպասում է նկարիչ Ռոբերտ Ասկարյանը։ Գնանք նրան բացահայտելու։ Գնացինք։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Հայաստանից հյուրեր սպասում եք, հայկական երկրորդ հեռուստալիքից չեն սպասում Արտումից։ Բա ոնց։ Սպասում եք։ Սպասում եք։ Սորաբար մենք չենք զգուշացնում, անսպասելի են գնում, բայց քանի որ մենք գտնվում ենք Ստեփանակերտում, Լեռնային Ղարաբաղում, մենք պարտավոր ենք զգուշացնել։ Ինչպես ձեզ դիմեմ, պարոն Ասկարյան։ Ռոբերտ։ Ուղղակի Ռոբերտ։ Այո։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք, որ նկարանում անցկացնենք, շատ հետաքրքիր է։ Եվ որտեղ ենք մենք գտնվում։ Մենք գտնվում ենք Թումանյան փողոցի վրա։ Ահա, որ հարակից փողոցն է, հարապարակի ու Արմենիա հյուրանոցի կողքն է։ Հաշվում է քաղաքի կենտրոնական, հա, քաղաքի կենտրոնական փողոցներից մեկը, Թումանյանի, եւ բավականին ոգեշնչող է Թումանյան փողոցի վրա ապրել ու ստեղծագործել։ Պարզ է։ Իսկ ձեր հայրական տունը, ձեր տունը որտեղ է։ Դիմացին, ստեղ դիմացը, հա, դիմացը, հիմա այնտեղ կառուցում է պետական ծրագրով ազատամարտների այգի, որը պետք է լինի բավականին մարդկանց հանգստի վայրը, պետք է լինի քաղաքի մեջտեղը չկա դեր բան, հա, եւ շատ հետաքրքիր է լինելու ինձ թվում է։ Իսկ սա դու քուր եք մեծ կանչը, հիմա որտեղ եք։ Իմ արվեստանոց գալերեյան է ստեղ, հա, ստեղ համ ցուցադրվում եք, համ աշխատում։ Համ ստեղծագործում եմ այստեղ, այո։ Այս ցիտվացնե որ այս շենքը նորակառույց է։ Այո, այո։ 3 տարի առաջ է կառուցվել։ Այս փողոցի այդ որտեղ մարդիկ ապրում են, դա փոխվել են փողոցի այս կողմը։ Այսինքն շատ հեռու չեն գնացել։ Մարդը այդտեղ բավականին մարդիկ են ապրում, տներ կան, սեփական։ Դա փոխվել են ընդհանրապես 20 մետր էս կողմը։ Բայց առանցան ժամը 10:30-ից փողոց այդքան էլ մարդաշատ չի։ Երևի բոլորը իրենց գործով են զբաղվում։ Բավո, իրենց գործով են զբաղվում։ Երեխաները դպրոց են գնացել արդեն։ Մաթիկելով որ աշխատում է, իրենց գործով են։ Աշխատատեղեր կան, հա, աշխատանքի հետ խնդիր չկա։ Չէ, երևի կլինի աշխատանքը, ով որ ուզում աշխատի, ուզում գործ ինքը գտնում է, ճարում է։ Եվ ուզում հարաբ չի նստում, էլի։ Փողը ամենից կարևորը հողը կա, որ պետք է կարաս մշակես։ Ահա։ Պետք է ուղղակի սիրես հողը այդ կամբան։ Պարզ է։ Գնանք ներս։ Խնդրեմ, խնդրեմ։ Շարունակենք։ Դե պատմեք և ցուցադրեք մեզ այն ամենը, ինչ ձեզ շրջապատում է։ Ուրեմն աշխատանքներն են տարբեր տարիների արված, մոտորապես 35-40 տարվա կտրվածքով աշխատանքներ կա այստեղ։ Ինչի ընտրեցիք այս մասնագիտությունը, ձեր արմատներում կար նկարիչ, նաև քանդակագործ եք, եթե չեմ սխալվում։ Հա, նկարում եմ, քանդակում եմ, ընդհանրապես ես թվում է գեներ նախոսում, արվեստագետների դեպքում։ Ձեր արմատներում արվեստագետներ կային։ Իմ ասենք հերիսը շատ լավ երգում էր, ասենք փոքր ժամանակ, ասենք մեր տանը միշտ հայկական երգ էր հնչել, ասենք հերիս միջալոց ինքը պատերազմը Հայաստանից է գնացել, բայց Երևանում սովորում էր ինքը, շինարարական էր սովորում, ու Օֆելիան Բարձումյանը միասին մի երգչախմբում երգում էին։ Օ, հա։
պատերազմից հետո էլ այդ մարդը եկավ, ասենք ընտանիք կազմելու բան, բայց ասենք միշտ մեր տանը երկն էր։ Հա։ Ու այդ էտա երևի, այդ մեր արմատներս Գյուլիստանից է, հետս Գյուլիստանից է։ Երևի հետո որ միշտ դասերակ էր, որ լավ, ինչու վրձինը ձեր ձեռքը վերցրեցիք։ Երևի ասելիք այդ ամեն ինչ էլ, ասենք այդ ամեն ինչը բնությունը, հետո բնությունն էլ է, ազդումա, ոնց կար ասեցիք։ Ով ձեր մեջ տաղան տեսավ, ձեր հայրիկը։ Մայրս, ասինքն ինձ համար միշտ ներկեր առնում, միշտ թուղթ էր առնում, փոքր ժամանակ, ասինքն ու երևի էտ էր, ասինքն ես դպրոցը մետքան լավ չէի սովորում, ու միշտ ցետաքրի էր։ Արվեստագետները միշտ վատ են սովորում դպրոցը։ Ու ասում է մաթե մտքի է տենց բարդման, ասես հաշվակ չեմ կարամ անեմ էլ ես ինքը ես։ Բայց նկարիչներին հարկավոր է հաշվարկ իմանալ, որպեսզի իմանան քանի նկար, ինչքանով են վաճառը եւ ինչ է եղել, չէ՞, ինչքան ներկեր։ Այդ վաճառելու արդեն հիմա ավելի հեշտ է հիմա։ Ձեր առաջին նկարը հիշում եք։ Հա, պահպանվել է։ Չէ, երևի, չէ, վաճառել։ Չեմ վաճառել, բայց երևի դեռ նվեր եմ տվել։ Նվեր։ Փոքր ժամանակ կա Մոսկվայ մի բարեկամ եկավ, իրան նվերեցի։ Լավ, դե հասկանալ է, դպրոցը ավարտեցիք, հետո դպրոցը չավարտեցի միջի վերջը, գնացի փոխվեցի Երևան։ Հա, Երևան ու ասենք, դեղ է, աշխատում էի, սովորում էի, դո նկարչական դասեր էի արդեն գնում, Արտուշ անունով նկարիչ կար, ազգանունով։ Պրոֆեսիոնալ կրթություն չեք ստացել նկարչի։ Հետո, այդ միջև հլա 16 տարեկան եմ տեղափոխվեցի Երևան։ Հետո նրանց բանակ գնացի, բանակից հետո եկա Երևան, ուսումնարանը սովորեցի, ավարտելուց պետք է մնա Երևան, բայց հետո չտեղավորվեցի Երևանում, տեղափոխվեցի Մոսկվա, ընդեղ արդեն, հա, ընդեղ, այդ շփումը, թանգարանները, նկարիչների հետ, ուսանդեսների մի քանի անգամ մասնակցեցի բան, ու զգացի, որ չէ, Մոսկվան էլ չի իմս։ Ստեփանակերտն է ձեր։ Հա, ասեցի, չէ, պետք է տեղափոխվեմ Ստեփանակերտ։ Հա, արմատներից, որ ասենքա, որտեղ արդեն բավականը մեծ է, 25 տարեկան, 27 տարեկան արդեն որոշեցի այս ժամանակվանից ստեղում էլ։ Մի փոքր կպատմեք ձեր ընտանիքի մասին։ Դե ասեցի, հետս ինքը շինարար էր։ Չէ, հետո ամուսնացած է, երեխաներ։ Հա, իմ, իմ։ Ձեր ընտանիքի մասին։ Մի աղջիկ ունեմ, մի տղա, իրանք արվեստով չեն զբաղվում, աղջիկս է, ինքը լրագրող է։ Ստեփանակերտում է։ Ստեփանակերտում, հա, համալսարանում է, դասավանդում է, տղաս ծրագրավորող է, բայց ինքը սովորեց ինչ-որ բան, բայց ես միշտ ասում եմ, կոմպյուտերը կուլ տվեց, նկարիչի աչքերով էլ, ասինքն բայց ամեն մարդ իր գործով է զբաղվում, թորնիկներ ունեմ, թորնիկներ ունեմ։ Բոլորը Ստեփանակերտում են։ Հա, Ստեփանակերտում են, հա, Ստեփանակերտում են, ստեղ են ապրում, ամենք իր օջախը։ Լավ, մի փոքր անդրադառնանք ձեր նկարներին, հա, եթե կարելի է մի քիչ ավելի մանրամասն պատմեք։ Ինձ բավականին աշխատանքներ կա ստեղ, որը կապված է ընտանիքին հետ, սա հենց ընտանիք է, Արցախյան ընտանիք է կոչվում, տողմ էլ, ասինքն ըստ ինձ այդ ձևի պետք է լինի, հրեշտակով, կուժով, հերը, մերը, վերջ էլի, վերևի աշխատանքը կոչվում է հրեշտակի խաչողություն։ Այո։ Այսինքն հրեշտակի հնարավոր չի խաչել, բայց պատերազմի ժամանակ տենց ինչ-որ հասնում էր դանել հասնում, այսինքն ամենից սուրբ բանը այդ… Ինչալուց պատերազմի ժամանակ դուք ստեղծագործում էիք, թե կռվի դաշտում էիք։ Այսինքն եղել էր ժամանակ, որ վրձին դրել եմ, մի կողմ եմ դրել, այսինքն զենք էինք սարքում, ռուսները ստեղ էին, հա։ Դուք զենք եք սկսել սարքում։ Հա, այսինքն դա պետք էր այս ժամանակ։ Դե բնականաբար։ Հա, ու 47 հատ հրացան եմ սարքում։ Սա իմ տատիս
տատիս, հա։ Հզոր կին է եղե ուժեղ տեսնում։ Հա, հա։ Նկին կնոջս եմ նկարվստը։ Ձեր կինը ինչ որ է զբաղվում։ Ինքը լեզվի մասնագետա, հայոց լեզվի գրագարության մասնագետա։ Որտեղ ծանոթացաք նրա հետ, Ստեփանակերտում։ Պիոներ պալատում։ Պիոներ պալատում միասին դասավանդում էինք, հա։ Ու սիրահարվեցինք։ Ավելի ես սիրահարվեցի, ինքը հետո սիրահարվեցի։ Հա։ Ասում եմ տարած ենք կազմել, միջի հիմա դիմանում այնց։ Լավ։ Իսա, ինքնանկարը սա, սա… Ձեր դիմանկարն է։ Հա, ինքնանկար։ Սա առաջին միտինգը եղավ Ստեփանակերտում։ Ոնց հագին ոգևորություն բան ասենց։ Եկա, որ պետք է մի բան նկարի, այնքան շատ էր ամեն ինչը։ Ով սկսեց այդ ամեն ինչի մեջ այլոց։ Ժողովուրդը, ոնց, ժողովուրդը, այսինքն ժողովուրդը այնպես չէ, ասենք որ բաժակը լուսնումա, ու հրաբխը… Չէ, ժողովրդին պետք էր ուղորդներ, հա։ Արվեստագետները սկսեցին։ Ուղորդին կային, բայց մեկ է, դու միջև ասենք, դու հասկանում ես, որ դու ինչ-որ մեկի… Չէ, այդ խայցը ժողովրդի մեջ ով գցեց։ Հատուկ ծառայությունները, արվեստագետները, թե… Չէ, արվեստագետներն, ասենք իր արվեստագետը, ասենք միշտ էլ, ասենք հիմա էլ, ինքը այն ինչ-որ չի երևում, ինքը ոնց որ նկարում էլի, ասենք… Ովա, ինտելիգենտն էլ, ասենք ինտելիգենցիան, ասենք ժողովրդին բացատրեց, ու ժողովրդի մեջ էր այնպես մարդիկ կային, որ հա, պետք է այդ բռուցքդ բարձրացնես, եթե որտեղ ինչքան կարան գլխիդ տան եւ դու բերան փակես, գլխիդ տան բերան փակես, ասենք հիմա մինչեւ հիմա այդ բանը շարունակվում է, չէ՞։ Հիմա կա այդպիսի հասունացել է, այդպիսի բա, որ էլի գլխին տալիս են, պետք է ինչ-որ բան փոխել։ Չէ, հիմա որ մեզ ընդհանուր ճշնամի ունենք, պետք է այդ հարցերը լուծենք հետո։ Միախմբվել ենք ընդհանուր ճշնամու դեմ, հետո այդ հարցը լուծենք հետո։ Ասենք ոնց էլ, ասենք եթե քո ընկերը ինչ-որ մի սխալ բան անում, դու մի հատ ասում ես այսպես, սպասել։ Ա, դրսի այն մեկի հարցը, հետո դուրս մաքրենք, հետո ներսում կտեսնենք ինչ է տեղում։ Ա, անելու ենք։ Էս էլ է, սա ասինքն էս շարժման ժամանակահատվածում նկարված նկարներ։ Տարբեր, տարբեր, ասինքն այդ նույն խաչելության թեման, ասինքն էլի միջալուցես ասեմ, որ այդ նրա մասին չի խոսացել, բանը ես ահագին աշխատանքներ եկեղեցիների համար եմ արել, ասինքն բավարարել։ Հա, ասինքն եկեղեցու դռներ, ասենք դռները մի Գանձասարի Շուշի եկեղեցի դռները ձեր գործերն են։ Հա, իմ աշխատանքներն են։ Ու ասինքն այդ որ խորանում ես այդ ամեն ինչի մեջ, ու հասկանում ես, որ մեր մշակույթը փաստորեն մանրագարչությունից բռնած միջով խաչքարը, այս մյուսը մեր հոգևոր արժեքն է, որ դա փոխվելա, ասինքն դա բավական այսօր բան է տալիս, ասինքն մեր ազնագիրն է դարել, որ ասինքն մեր դարով ճանաչումը դրանով դասերակ ունեն, որտեղ եթե դա չկա, խաչքարներից խոսեցինք, սա ձեր աշխատանքն է։ Հա, այս իմ աշխատանքներն է, ասինքն սա ընթացքը դա սեփական բնորոշ բնական դեր եմ արել։ Ստեփանակերտում ընդհանուր առմամբ Լեռնային Ղարաբաղում շատ նկարիչներ կան, դակագործներ կան, միություն կա, միություն կա, երկու միություն կա։ Արցախի նկարիչների միությունը եւ Գամարտ միջազգային նկարիչների միությունը, որի նախագահ դուք եք։ Այո։ Ինչ է իրենից ներկայացնում Գամարտը։ Գամարտը միջազգային միությունն է, ասինքն մշակութային կապերը դրսից այստեղ եւ ստեղից դուրս, ասենք ցուցադրել, ասենք Ղարաբաղը ներկայացնելու առիթ է, եւ մարդիկ այս Ղարաբաղի ճանաչման բաներից մեկը դա է, որ ասենքը մարդիկ ճանաչեց մեր արվեստագետները դուրսը ներկայացվեն։ Հա, ասինքն դուք ներկայացվել եք երբևէ դուրս։ Ես համ առանձին, համ էլ խմբակային, ասինքն օրինակ շարժում որ սկսվելա, մենք այս ժամանակ հենց ընդհանուր Ղարաբաղի նկարիչները, բայց այս ժամանակ ոչ մի միություն էլ չկա, ոչ նես, ոչ նես, որտեղ թուրքերը չէին թողում, ասում են միջև ձեր նկարիչների կեսը, կես ցավերը թուրք չլինեն, միություն չեք բացել որտեղ։ Այո։ Բայց այս ժամանակ մենք 89 թվականին շարժումը սկսած, արդեն միտիները գնում բան, մենք աշխատանքները հավաքեցինք ու տարանք, օրինակ, Պրիբալտիկա, Տալին էինք տարել,
ընդդրեց Սան Պետերբուրգ, Մոսկվա, ասենք այնս կրուիզի նման այդ ցուցանիշտարանք, ասենք մեր փոքր լուման, որ ասենք այն ժամանակ, որ գոնե այդ ասենք մեծ-մեծ քարտեր նման։ Մի ցուցանդես էր, թե ցուցանդես վաճառք էր նայ։ Չէ, ցուցանդես էր։ Վաճառք չկար այն ժամանակ։ Ասենք սա նպատակն էր, որ մեզ դա այն ժամանակ, իսկ հիմա Նանից հետո հա, ասենք անգախացել ենք արդեն, ասենք ոչ թե մենակ ես շատ, օրինակ ես Հայաստանն եմ շատ ցուցադրվել, Գերմանիայում մի քանի անգամ ցուցադրվել եմ, Ֆինլանդիա, միջազգային սիմպոզիումներ եմ մասնակցել, Բրազիլիա երկու անգամ։ Հետո ասենք Կաունասում, օրինակ ասենք հավեր է ստացել, Կաունասում Լիտվա, հա, հավեր ստացա Գրիգոր Նարեկացու խաշքար սարքեմ ու տեղադրեմ։ Ասես ինչ է, պատճառը ինչ է, ասես որ դու լիտվերեն թարգմանել եմ Մատյան Ողբերգությունը, ծանոթեք, ասես հա, բամոն, ոչ չեմ ծանոթում։ Ես էլ միջև հետ մի հատ գիրք էի նվերստացել, Թեհրանում ցուցանդեսի ժամանակ, այդ գիրքը ինձ նվերտվեցին, ու միամիս հետո պատահական զուգադիպություն էր երևի, հրավերստացա ու ընդդեղ այդ քանդակ արեցի, խաշքար։ Ասենք փայ։ Հիմա կանոնացում ձեր խաչքը։ Կանոնացում, հա։ Որտեղ որ փողոցի վրա է։ Հենց իրենց բանը։ Կետոնական փողոցը։ Գրադարանը, մեծ գրադարանն ունեն այգու մեջ։ Այո, պետական գրադարանն ունեն, այս կանոնացը։ Շատ հետաքրքիր գրեթ մադրած։ Շատ հետաքրքիր գեղեցիկ քաղաք է կանոնացը։ Ինչև հաջորդ հարցին անցնելը, ես մեր հերոստատիտողին հիշեցնեմ, որ այս հաղորդումը եթեր գնալուց մեկ շաբաթ անց կարող են դիտել չեն սպասում կետ.am կայքում եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Կարող ենք մի պահ ընդմիջել։ Մենք նվերներ պիտի ձեզ հանձնենք։ Հանձնենք եւ կշարունակենք։ Բայց նվերը ի՞նչ է։ Միջանցում ին հարստամ։ Ղարաբաղի բարբարով գիտեք ոնց է, ի՞նչ նշանակում չենք սպասում։ Չէ, ի՞նչ նշանակ։ Իս սպասալчим։ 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 Բարձր։ Այսինքն քաղաքական լեզու դառնումը չենք սպասում, Ղարաբաղը մահագին բարեր կա, որ թարս է, թարս է, հա, բայց հələ հարց է, որն է թարս։ Հասկանալի։ Չէ, իհարկե քաղաքականն է թարս։ Ինչը որ ժողովրդն է արտաբերում, դա ճիշտն է։ Հա։ Շնորհակենք։ Ահա։ Եվ որտեղ ենք մենք գտնվում, մի վայրում, որտեղ հին հետաքրքի դիրեր կան։ Սա իմ, ես ասեմ, սա ծննդատուն եմ ասում, ես այս փոքր տեղը։ Ահա։ Այստեղ հրդասենյակը սա։ Այո։ Տարբեր ժամանակի ստրած նվերներա, բարեկամներից, ընկերներից։ Հին երևի սիրահար է։ Հա, ասինքն այդ ոնց որ բլուր արվեստագետն են, տարբեր ժամանակի, ասենք քուժերը, բղնձից, կավից, քանի որ ես եմ, ասես, այս վերջը մի բավականին շարք կա այնտեղ, կավից սկսել եմ աշխատելը։ Հա, կավի մեջ բավականին հետաքրքիր էներգիա կա, որը ասենք դա համար ժամանակը շատ նայն, որ նայեմ, ասենք ժամանակի մեջ մած ունեմ մերել, եմ ինչ գինի է եղել, մեջ թույ են դրել ամանի մեջ, դա շատ դրամատուրգ է, ասենք այս զարդատուպը քան տարեկան է։ Զարդատուպը տատիս նվերն է, հա։ Մեջը տարբեր բաներ են բան, ես ասենք սենց հին գրիչ է, ես սենց բաներ կա, սենց սիլուն է տակիր, ասենք որ ասենք ես ինչ ես, ես ինչ է, հա, ինչ է։ Եվ չէ, ասենք փոքր բաներ կա, որ ասենք ժամանակին տարբեր տեղերից ձեռս անգել, ասենք կապված այդ ժամանակ այդ որ գտել ես ինչ-որ տեղից բան, հին բանալի է, այս մյուսնա, մյուսնա, ասենք դա սա։ Մոտավորապես քանի տարեկան է այս զարդատուպը։ Մոտավորապես մին 300, 100 տարեկան, հա։ Հենց լուրջ արժեք է, չէ՞ ներկայացնում։ Հա, երևի է, ասենք այդ ժամանակը ինքը դա այսքան ժամանակ դիմացել է, հա։ Հա, մեջը ես տատոս ինքը մեջը սաներ էր պահան, իրա ոսկեղն էր պահան, հա։ Հետաքրքիր է, ասենք իրա երեմ ժամանակին ոսկով ոսկեղենը մեջն է ձեզ տվել։ Չէ, ոսկին չկա, ինքը որտեղ ասացի տատ ոսկի, ասում եմ ոսկին ծախեցինք, տուն սարքեցինք։ Բարձր։ Հա, տուն են սարքել, ասենք որ երեխաներին
պատուանի գոքին շատ հետարքիր հա հինի երկա կմեկնաբանը հա հա սա էլ է դի ժամանակաշրջանը ցայլի մոմակալը այս է շատ սա էս չակուճը սա իրաբանով սա մետ վարպետիկի վարպետի չկար ես վարպետիկին որ տատիկ պապիկի վրա աշխատել իր ամուսինը ամուսինը աշխատել է տեսավ որ քանդակ իմանա մի օր բերեց ասաց փոսքը Ստեփանակերտ մտնելու տատիկ պապիկի հա տատիկ պապիկի հա ասաց էս գործիքով այդ ամուսինս աշխատել է ես ուզում քեզ փոխանցեմ նվեր ես համարա քիչ եմ օգտագործել շատ քիչ ինչ այլ ճաղեր չկա հա Ստեփանակերտում գողություն չկա բաց են պատուհանները հա հա ճաղերը ինչ չի եպես ասենք գողություն չկա այստեղ չէ չէ Ես փոքր մոքր կլինի, բայց դժվար թե, ասենք։ Որտեվ այստեղ բավականին թանկարժեք իրեր կան, չէ՞։ Նկարները չեմ հաշվում, որոնք անգին են։ Հա։ Դե ամեն դեպքում փակում է բանալները բանը, բայց դից որ ասենք Ղարաբաղը եսիմ դրած մանան գալիս դից, չէ՞։ Ավելի ըստ մա խաղ է այդ հարցը մարդիկ որիք իր հաց աշխատում է։ Եվ ոստիկաններ շատ չեմ տեսնում, տեսախցիկներ չկան։ Չէ, ոչ կա։ Արագաչափեր չկան։ Կա, ոչ չկա, արագաչափեր կա։ Արագաչափը ըստ քաղաքում չկա, չկա, բայց տեսախցիկներ պետք է լինի, ոչ չեն։ Տեսախցիկներ, որոնք հսկում են երթևեկությունը չկա կարծես։ Չէ, չէ, չէ։ Դա բանը դրածա որ իհսումա եթե հանկարծ Ստեփանակերտում կամ Ղարաբաղում դնեն, Ղարաբաղցիները 5 օրում կվերացնեն այդ ամենը։ Ես որ վարոր չեմ հասկանում, ես ո՞տով եմ գալիս։ Հա, հա։ Այս աթորը քանի տարվա պատմությունն է։ Երևի մին 60 տարեկան պապիս։ Պապիս ինքը համդարփին էր, համ փայտագործ էր, հա, ասինքն իրենց է մնացել։ Հա, էսել ենել հատ հինա։ Հինա։ Հա։ Հին աթորը։ Ինչ գրականություն է այստեղ, մասնագիտական թե գեղարվեստական։ Մասնագիտական էլ կա, տարբեր, օրինակ ասենք գարզուի մասին, ասենք գիրք ունեմ, տարբեր, ասենք սա բանա։ Մոսկվա պելու ժամանակ ինձ նվեր տվեցին, Բաբել։ Հետ այդ այդ ասենք համարը բարերով նկարում է ինքը, շատ սիրում է։ Ասենք գիրքը, գիրքը բրկության ճամփան, ասենք ինքը Գյուլիստանից տեղափոխված, որ տեղափոխվում են, ինքը էս բանը նկարը ձևավորել եմ այս գիրքը։ Հա, կարճական ձևավորումը ձերն է։ Հա, նկարազարդումը։ Ունեմ, հա, մի 10 հեղինակի գիրքեր ունեմ ձևավորած, որոնք ասենք Ղարաբաղցիների մեծամասն։ Կան, ասենք որտեղ ապրում ես, Ղարաբաղում ապրում ես, արվեստագետ լինելով ամեն ինչից ուզում ես փորձած լինես, ամեն ինչից, որտեղ ամեն ինչը ակիր է, արվեստի աշխարհը, այդ պետք է սիրո բանն է, ասենք եթե հետաքրությամբ ես անում աշխատանքդ, Այս երաշտական գործիքներ ինչի եք հավաքել։ Երաշտական գործիքներ հավաքել եմ տարբեր, սա տարբեր մարդ կանցա։ Մի հատ կոմպոզիտոր պետք է անեի, որտեղ երաշտական կենտրոնի համար։ Այդ կոմպոզիցիան շուտի դստեղա։ Որը պետք է լինի, պետք է խորհրդանշի։ Երաշտական Այստեղ հա դնենք լույսը, որպեսզի Դավիթը կարողանա նկարի։ Այ այստեղ։ Այսինքն արդեն պատրաստ է, թե դեռ ընթացքում։ Չէ, սա մեջ է։ Սա բանա, սա մակետն է։ Էսկիզն է, հա, էսկիզն է, ասենք գինը որպես քեմենչ, հա։ Հա։ Ասենք նայած ոչ ես նվակելու վրեն։ Գիտարը, լարերը, ասենք դուդուկը զորնան մարդը, ասենք սիրամարկը որպես մուսա վերջը, այսպես։ Այս կոմպոզիցիա որ պետք է, բայց դենա, սպասում ենք ֆինանսավորմանը։
Հա, հա, երևի պետք է։ Ինչ գումարի մասին է խոսքը։ Ես կարծում եմ մարդիկ կան, որոնք լսում են եւ հետաքրված են եւ միգուցե նաեւ ֆինանսավոր են։ Մոտավորապես մի 5-6 միլիոնի սահմանում, բայց դա ասես մեծ պետք է լինի, հա, մի համարա 6 մետրանոց։ Հասկանալի։ 5-6 միլիոնի մասն է խոսքը։ Հա, այսինքն դեռ շատ թանկ չի դես գործի համար, քարից արտահայտ պետք է լինի։ Ասես այն թաշտն է, հա, շատ հին թաշտ է տեսնում։ Հա, սա բանը Ղարաբաղը օգտագործել են բանի։ Միջին խմոր են հնցել։ Հա։ Սա դա տատիս էլի ժամանակավանից մնացած։ Բամեն, դեռ էլ իրանք են սա։ Ջարդասվել է եւ փորձել են համապատասխան։ Հա, բայց այնտենց ասինքա կարկատած է, բայց դեռ իր կյանք ունի էլի, ասինքա իր ճակատագիրն է, իր շրամն է։ Այստեղ եք աշխատում, այստեղ։ Ես աշխատում, հա, մոլբետը սա վերջի աշխատանք չի, սա չի, սա հագին ժամանակ չի աշխատում, որ ասես արվեստանոցն էի սարքում։ Վերջի աշխատանքը երևի ստեղ է, երևի։ Ընթացքի մեջ է, հա։ Չավարտված նկարը կարելի է ցույց տալ։ Չէ, վերջացրածն եմ ցույց տալու, վերջ։ Վերջացրած եմ ցույց տալու։ Անվանել եք արդեն, անուն տվել եք այս նկարին։ Հա, բայց սպասի հիշեմ ինչ եմ դեր։ Մենք։ Մենք։ Շարք ունեմ դենց, հա։ Մենք թե մունք։ Չէ, մենք։ Մունք, մունք մենք։ Տարբերություն չկա։ Չէ, տարբերություն կա, մունք։ Հա, մունք որ ասում եմ, որ ասում եմ լոխ լավա։ Սաղ լավա, վերջը։ Դե ես անկեղծ ասեմ, ես շատ դենց ճիշտ է, բարբարի շատ սիրում եմ մեր։ Շատ հետաքրքիր պատկերավոր բարեր կա։ Օրինակ, ես հիմա ցույց կտամ կերամիկի վրա արել եմ, ասինքն դաժե աշխատում եմ ես նկարի մեջ բարբարը մտցնեմ, ասինքն որ տեղի կալորիտի մասին ախոսքը, ասինքն հետաքրքիր նկարի մեջ բարբարը մտցնեմ, ասինքն բարբարը, ասինքն որ դու ընդհանրապես ոնց ասեմ, ոնց ասեմ, ոնց ասենք կանաչին հացը ուտես, ես ժինգելը հաց ուտես, ասինքն բարտա հոգևոր առումով եմ ասում ես բարձը։ Կա այստեղ ինչ որ բան ցույցադրելու, ցույց տալու, որ ցույց չտվեցիք։ Եթե չկա, անցնենք առաջ, եթե կա։ Այստեղ էլի իմ տարբե ժամանակի քանդակնա, փայտից ընտանիքի էլի, ընտանիքի կապված։ Այն վերևում, հա։ Հա, վերևում փայտի քանդակնա։ Ահա, ինելա ընտանիք, ասինքն բանի ժամանակի մեջ զգում ես, որ ընտանիքը բավականին մեծ ուժ է, հա։ Բավականին մեծ ուժ է, թե ընտանիքը, ասինքն պետությունը ընտանիքի այդ գաղափարը ասում են, ասինքն իրականում կայնած են, ասինքն բավականին հարց են լուծում, որտեղ հիմա ասինքն բանամ եվրոպական արժեքներ են ուզում բերեն, ասում են, «Էս մեկը կարելի, էս մեկը չկա, երեխան պետք է բանան, էս ինքը ազատությունը, ազատությունը լավ է»։ Հա, հիմա այ ջուրը բաց թողի, հա, թող գնա, ուրա հասնելու։ Կարո գնա մի հատ փոսի մեջ մտնի ու ասինքն ջուրը, բայց պետք է ուղղություն տաս, չէ՞։ Այո։ Այս նկարները, այս նկարները իմ հաջողորդներից մեկն է, ասինքն պատվիրել են, պատվիրել, հա, բայց չի լինում, երեկ կգա, երեկ մի լավը կգա։ Հա, սրանք արդեն վաճառված նկարներ են։ Մոտ արա։ Ոչ, ես հլա համոզված եմ, պետք է գա, որ հարց բարձ։ Նախնին չարժի այս նկարը, մոտավոր իր գինը այս նկարի։ 10 սահմանում էլի, ասինքն նայած, որ 10-ը չտան, 5-ը տան երևի։ 5 ինչի մասն է խոսքը։ Դոլար, 5000 դոլար։ Հա, բարձ։ Հա, 10 է, բայց 5-ով կարելի է։ Հա, կարելի է, եթե հայություն է էլի, հիմա ինչ է։ Հասկանալի, հա։ Գնանք առաջ։ Գնանք։ Այն դուռը ուր է տանում, այս այն փոքրիկ դուռը, խորտանոց է։ Դա հա, դա բանան, դա մտնում ես ու ասենք գալա դրես մտնես ու Բաքվի կենտրոնով դուրս գաս։ Բաքվի կենտրոնում։ Հա, կենտրոնով։ Որ ասում են գնանք Բաքվում թեյ խմենք, ճանապարհը այստեղից է, հա։ Հիմա բացելա։ Ինչալոց ուղիղ ճանապարհ կա Բաքու, քանի կիլոմետր է այստեղից։ 475-500 մոտոթրաստ։ Հա, 7 ժամում կհասնենք։ Հասկանալի է։ Հա, այս ժամանակ Իկարոսով էին գնան։ Հիմա ես թվում որ ջիպով գնանք։
4 ժամ կհասնենք։ Կգա ժամանակը, երբ որ կգնանք այնտեղ։ Հա, բա ոնց գնալու ենք։ Մոտ ապագայում չէ, բայց մենք պետք է անենք, ասենք որ իրանք մեզ խնդրեն, իրանք պետք է մեզ խնդրեն, որ մենք գնանք։ Նենց բարձ։ Հա։ Այստեղ ձեր գործերն են։ Իմ աշխատանքներն է, այո։ Այսինքն կինը որպես կինն ու գինին, որ ասում ենք, հա։ Այո, այս աշխատանքն է շատ հետաքրքիր, ինձ հետաքրքրեց։ Սա լավ է, սա ոչ մա զրույց, ասինքն Հրիկինը զրուցում է իր, հա, երեխայի հետ։ Երեխայի։ Շատ հետաքրքիր մտահոգացում է։ Էս բանա, սա մոտորապես սեզ աշխատանք, ուրեմն առաջարկություն եմ ուզում անեմ, մի քանի վարիանտ եմ արել, ծննդատան համար, ասինքն մեծ… Այո, ծննդատան դիմաց կարելի է սկսել արձան։ Ասինքն պտուղը և… Սրանք նիկաներ են, նիկաներ են։ Միջալյուց Ստեփանակերտում, Ղարաբաղում ընտանիքներ շատ են կազմում, թե բաժանում ապահարձաններն են շատ ավելի։ Ամուսնանում են, թե բաժանում են ավելի շատ։ Հպարապ մստեր ինչ են, պետք է ամուսնանան, բա ոնց։ Ասը, ստեղ օրինակ, մեր ոպե, կարդաս, ջանս քեզ մատաղ, մեզ ճանշանակում, հա։ Ջանս քեզ մատաղ, Ղարաբաղում էդ որ ասեցի, դա կարող է կինը տղամարդուն ասի, ջանս քեզ մատաղ, մայրը կարող է երեխային ասի։ Տարբեր նշանակություններ ունեն, երբ որ կինը տղամարդուն ասի։ Ասինքն, այստեղ ես գաղափարն եմ դրել, որ ասինքն գինը իր մեջի, ջանի մեջի ինչ որ կա, գինին, ասինքն կինն ու գինին, ասինքն որոշել եմ սենց շարք եմ արել սենց միջալոց, սա պարող կին, հա, էլի ջանս քեզ մատաղի բանա, բայց սա ինքալում եք սկանդակ։ Սրանք տարբեր ժամանակի պրոյեկտներ են, սրանք արդեն արված ասրանք, մեր հիվանդանոցի մոտ է, եթե սա, նա էլի են ընտանիքի շարքից է, սա կատարված աշխատանք ասրանք, զոհվածների հիշատակին եմ արել։ Այո։ Միրուշեն գյուղում, Միրուշեն գյուղում, հա, սրանք, էլ սա, ունակ ստեղ աշխատանքը, էլ զովածների հիշատակինա, ստեղ զինվորը արծիվից խորորդը հարցնում, այս, ասինքը, ոնց պետք է ինքը, ասինք, հայլեր անի։ Ստեղ էլ տարբեր ժամանակի աշխատանքները, ստեղ էլ այդ որ ասեցի, այդ էշը որպես գինու աման, հա, սել են էլ, ասինքը վարյատներ է, արված, հա, այս ծառը, այս ճյուղը իմ տան հայատի ծառերից է, հոնի ծառ է եղել, մը որոշել եմ սած մտածում եմ, ամենակամ նայեմ եմ որոշել եմ, պետք է քանդականեմ, ասինք ինքը ինչ-որ համ ծիտ է, համ մարդ է։ Ասում է արդեն շատ է դարքիր քանդակի։ Հա, հա, շատ որ կամա ձերտան պճացնեմ, դրա համար շատ զգուշ եմ անում, հա։ Սրանք լույս շարք ունեմ նկարների, մի 20 տարի առաջ այդ բանա ծնվել։ Կաղափարը։ Հա, ասինքը միջավորության ժամանակ որ լույս չկար, այլ պատերազմ ժամանակ էր, էլ է, հավելի շատ ինչ 20 քիչ էր։ Լույս չկար ընդհանրապես, ես ինձ համար որոշեցի, որ ուտենց գաղափար եկա, որ լույսը ոչ թե դրսից պետք է լինի, այլ լույսը ներսից ալինեմ։ Այո, ներս։ Հա, և այդ ժամանակ ես հասկանում, որ առավոտ ամբամա սպասում ես, որ սա գիշեր լույս չկա, մոմել չկա, դու առավոտ արևին ես սպասում և ուրիշ ձևի ես սպասում։
Ստեղ ճանապարհ, ոչ հիմա սա ճանապարհ կոչվում։ Այդ ճանապարհը գախտի ճանապարհ, այնտեղ մի քանի աշխատանքներ ունեմ գախտի հետ կապված, բայց այդքան էլ ինքը բան չէ, ես ինքը ընտանիքով։ Ինքը չէ պետք է վաճառի, որպեսզի գոյատևի և շարունակի ստեղծագործել։ Լեռնային Ղարաբաղում նկար վաճառվում է։ Որ ասեմ, ձեզ հերթ են գայանում, չէ, բայց լինում են, ասինքը շատ թե քիչ, ասինքը մարդիկով, որ գնահատումա, որ կարողանամա սրա արժեքը գիտի ու որտեղ ոչ բոլորն են, ասինքը այսօր արվեստում այնց շերտ էր կա, որ ասենք մարդը ինքը մեծամասնությունը դրսի բանն ա տեսնում, ու մեկը մի օր հարցրեց, ասեց, ինչ ես նկարում, Ռոբերտ, չեմ հասկանում, ասես դրսում ինչ-որ կատարում ա, դու հասկանում ես, ես աշխատում եմ ներսը նկարեմ, շատ թե քիչ, ասինքը Աստված իշխան տվել ա, այդքան էլ անում ես, ապրումն էդ, քո ապրումն էդ։ Մի խոսքով տարեկան 4-5 նկար վաճառում եք, մի քիչ ավելի, հա, հիմա շատ էլ արդեն, բայց այդքան շատ չէ, նայած, նայած։ Դուք ասացիք, որ Ստեփանակերտի տարբեր վայրերում ձեր արձաններն են։ Հա, ասինքն տարբեր ժամանակներում, ասինքն մոտավորապես 25 տարվա կտրվածքը տարբեր ժամանակներ քանդակներ կա տեղ, ոչ թե մեր Ստեփանակերտում։ Ղարաբաղում։ Ղարաբաղում, հա, տարբեր շրջաններում։ Մոտակայքում գտնվողների մոտ կարող են գնալ և դուք ցուցադրեք, մեկնաբանեք, եթե կարելի։ Իսկ մինչև գնալը ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնալուց մեկ շաբաթ անց չեն սպասում KTM կայքում և ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Գնանք։ Ուզում եմ բաները ցույց տվեցի։ Ես Բրազիլիայի ցուցահանդեսն է։ Բրազիլիայի սիմպոզիումը։ Այո, հա, սիմպոզիումը։ Ստեղ աշխատանքներ կա, որ ես հետաքրքիր է, ես երևի 3 տարեկան եմ ստեղ։ Ուստում է, երևի ես ժամանակ եմ երևի սկսել, երևի արվեստով զբաղվել է երևի։ Սա աշխատանքի ժամանակ, հա, Բրազիլիայի որ քաղաքում է այս քանդակը։ Բրուսվե քաղաքը, հա, 4 տարվա կտրվածք, 2 անգամ ընտրվել եմ դա միջազգային քանդակի սիմպոզիումը եղել, որը բավականին կոնկուրս արել եմ դա Անգել Խրանիձը փրկարար հեշտակն է քանդակվել։ Ինչ քար է դա։ Բրազիլական մարմար, նրա մի կտոր բերել եմ իմ հետ։ Սա երկրորդ քանդակն է, որը Բրազիլիայում։ Հա, երկրորդ քանդակն է նույն քաղաքում միջազգային սիմպոզիումից։ Դեմ ներկայացրեք։ Ուրեմն սա տոհմածառ է կոչվում այս կոմպոզիցիան, բղնձից արված, արվել է 2002 թվականին քաղաքի համար, սա ժամանակավոր այս է տեղադրած, որ խորհրդանշում է հենց հայի, Ղարաբաղցու, Արցախցու կարևոր բանը, որ ինքը պետք է ապրի իր հողում։ Ծառի վրա 13 նուռա, մեկը ճակած, այսինքն գաղափար այդպես դրված, Քրիստոսի առաքյալներով։ Ինքը պետք է տեղադրվի իր տեղը ժամանակի ընթացքում, բայց հլը իր ստեղը չի, վատ չի նայվում։ Շատ լավ, շնորհակալություն, շատ հետարքիր է իսկապես։ Սպասում ենք ձեր մեկնաբանությանը։ Ուրեմն այս աշխատանքը 3 հատ քանդակը 3 հատ կտորից է կապված, ընտանիք է կոչվում, ասինքն ընտանիքի մեջ, ասինքն աղջիկներից երկուսը, մեկը պարկած է, կիսապարկած վիճակը, ման նրան հետ է խոսում, այս մյուսը սիրահարկի հետ է խոսում, հերնումերը իրանց էլի մեծ ընտանիքի բանն է, 5 երեխա, ասինքն այս կոմպոզիցիա, ասինքն կապված Արցախյան հայ ընտանիքի ընդհանրապես, հայ ընտանիքը ոնց պետք է լինի, ասինքն հերնը մերը որպես սար և սա պետք է կապված լինեն։ Ես այդ նոր որ ասեցի, եվրոպական արժեքներ, ես թվում է դա
մենք գտնվում ենք Ստեփանակերտի բժշկական կենտրոնի դիմաց, հա։ Հա, կենտրոնական հիվանդանոցն է սա։ Հա, որը կառուցվել է վերջերս։ Հա, անցյալ տարի բացում արվեց, այս այգին անցյալ տարի արվեց, բայց հիվանդանոցը կար։ Բավականին այդտեղ մի կողմից, որ նայենք, մի կողմից նռան ծառնա, այո, խաղողի ծառնա, ասինքա որը կապված է այլի մեր հողնա։ Ես կողմից նռան ծառնա ստը, նռան ծառնա ես կողմից, ասինքա սիմվոլն են ինձ համար միշտ պետաքիրա, որ ասինքա մենք էլ որպես ես հողի մի կտորը միշտ այդ սինտեզարում այն մեջ։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ձեզ օրվա լավ շնորհակալություն ցտեսուն։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Մենք գնացինք Հայաստան, ինչ-որ բան ունեք փոխանցելու հայաստանցիներին։ Լուխ լավանական։ Շնորհակալություն։ Բարի ճանապարհ։ Ես Դավիթ կարծում եմ ողջունելի է, որ Լեռնային Ղարաբաղում զարգանում է արվեստը, նկարիչները շարունակում են ստեղծագործել։ Այո, դա ողջունելի է, բայց իմ կարծիքով ավելի ողջունելի է անվանել Արցախի Հանրապետություն, ոչ թե Լեռնային Ղարաբաղ։ Դա Արցախի Հանրապետությունը։ Այո, եւ շատ լավ է, որ կան այս տիպի ցուցասրահներ, մարդիկ արարում են, ստեղծում են, շատ հաճելի հանդիպում է։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանը ես եմ, Դավիթ Վարդանյանը ես եմ, հաջողություն, որովհետև Արցախում շփոթում էին։